Ուրեմն այսօր մենք շարունակենք հոգեի գրակն ու Քրիստոսի մեր սիրուին կատարած զոհակործությունը նյութը։ Քրիստոնյա հավատացյալի սրտին մեջ Սուրբ Հոգի զորությունը գնմանի գրագի։ Ինչ են այն բաները, որոնց գարիք ունինք երբ, որոնց միջոցով գրնանք զանազանել սրտի մեջ ձրունդ առնող մտածումները։ Հինգ դագրանի մեջ Աստված Մովսես մարգարեին գհրամայե, որ բղնցիա օծ մշին է և զայն Անավադի մեջ ծողի վրա ամրացնելով բարձրացնե, որպեսի բոլորանոք, որոնք գիզով օծերեն խայթվին, երբ հավատքոն նային անոր բժշկվին։ Մովսես Աստուծո կամքին համացային շինեց ադիգա, որպեսի բոլորանոք, որոնք երկրավոր մտահոգություններով, գրապաշտությամբ, բիղծ ցանկություններով և ամեն տեսակի չարությամբ անտամալուծված են, կարենան այդ միջոցով իրենց մտահայաց կթեպի վեր երկնավոր երևույթներ ուղել և որոշ ադեմը իրենց ուշադրությունը ստորին բաները հերացնելով թեպի ավելի վեր և վեհ իրականություններու վրա գետոնացնեն։ Այսպիսով անոնք աստիճանաբար և կամաց-կամաց հառաչանալով թեպի վեր կբարձրանան, որպեսզի ճանչնան ու սրդովն ու սորվին անոր մասին, որ գերազանցապես քերի վեր է կան ստեղծագործությունը։ Անախկատ լալ գտելատրեմ եզի, ինչպես նաև մեր ամպոչ ունեցված ձախելով աղկատներում պաժնել, որպեսի ժամանակ մի ետք, նույնիսկ եթե բադահի, որ մտածումներով ուզես թեպի վարիչնել, այսինքն թեպի աշխարհիկ ու երկրավոր երևույթներու գարչիլ պապակիս, ապա ադիգա անհնար է լա։ Այս պատճառով գսկսի սիրդդ քննել և խոսիլ մտածումներուդ հետ ասելով, Եվ երգրի վրա ոչինչ ունինք, ապա եկեք սրդով թեպի երգինք ուղվինք, հոն ուր է մեր հարստությունը, աշխատանքն ու շահը։ Այսպիսով սիրդդ կսկսի իր հայացքը թեպի վեր բարձրացնել և երկնային բաները խնդրել, և այդպես ընելով է, որ կսկսիս հոգեպես աջիլ։ Ծողին վրա ամրացված բղնցիա օծը բժշկություն կշնորհեր անոր, որ գիզող օծերեն կխայթվեր։ Անշուչ և անգենտան օծը չեզոկացներ գենտանի օծերուն գիզող մահացու թույնը։ Ասիգա ուրիշ բան չէ, եթե ոչ խորհրդանիշը Քրիստոսի պրգարար ու բժշկարար մարմինին։ Այն մարմինին, որ Սուրբ Գույս Մարիամեն առավ, խաչին վրա զոհեց և անշարժ գերբով անոր վրա ամրացուց։ Խաչին վրա կանված ու մերած Քրիստոսի մարմինը հաղթեց օծին ու սպանեց այն վիշապը, որ սրդի մեջ կսողա ու կպնագի։ Մեծ հրաշքն է տեսնել, որ մերած օծը գսպանե շնչավորը։ Եվ այնպես, ինչպես Մովսես մարգարե բղնցիա օծը շինելով նոր բան մղրավ, այդպես ալ մեր դերը Քրիստոս Սուրբ Գույս Մարիամեն առնելով նոր բան մշինեց և մարմնավոր այս մարմինը հակավ, փոխանակ երկինքեն իրեն համար մարմին մբերելու։ Եվ երկնային հոգին մտնելով մարդկային բնության մեջ, այնտեղ կործեց և այդպիսով ձայն Աստվածության հետ հաղորդակցության մեջ տրավ։ Ինչպես որ Աստված Մովսես մարգարեին ապրած ժամանակին բացի ուրիշ ադեն երկրի վրա բղնցիա օծ շինել չհրամայեց, նույնպես էլ Հիսուս Քրիստոսի անմեղ ու անարատ մարմինեն զատ ուրիշ մարմին չհայտնվեցավ աշխարհի մեջ, որովհետև երբ առաջին Ադամը բատվիրանազանց եղավ, անխտիր մահը դիրեց և բոլոր զավակներու վրա, և այդ պատճառով դերը մարմնավորապես աշխարհ եկավ և իր խաչած մարմինով հաղթեց կենտանի ու շնչող օծին։ Այս զարմանալի երևույթը կայտագություն է հրյաներուն համար և հիմարություն հետանոսներուն համար, սակայն ինչ կսե Բողոս Առաքյալ գորընթացիներուն հղած իր առաջին նամակի մեջ։ Կսե, մենք խաչված Քրիստոսը կկարոզենք, որ կայտագություն է հրյաներուն համար և հիմարություն հետանոսներուն համար, թեպետ նույն այդ հրյաներեն ու հույներեն գանչվածներուն և դարձի եկածներուն համար անիգա Քրիստոսն է, Աստուծո զորությունը և Աստուծո իմաստությունը, որովհետև կյանքը կգտնվի խաչին վրա կանված ու մերած մարմինի մեջ։ Հոս է զոհակործություն ու պրկությունը, հոս է լույսը։ Աստված մարդոց անդեպ բարի, սիրով և ողորմած է, ան իր խոստումներու մեջ հավատարիմ է, երբ մենք մինչև վերջ առանց հուսահատության կխնդրենք։ Բարգ իր անարատ կտության, հորը, որդին և Սուրբ Հոգին, հավիտյանը մինչև հավիտյան, ամեն։ Ամեն.